Բարև։ Լավ ես։ Լավ, դու ո՞նց ես։ Լավ, անցնենք բումնյութին, թե սուրճ խմենք հետո։ Նելի պետք չէ ամեն անգամ նես տպավորություն ստեղծել, թե մենք միշտ պաշտոնական հանդիպումներ ենք ունեցել։ Արդ։ Լավ ես, տանն ես արդեն։ Հա, տանն եմ։ Ես էլ ձեր տուն եմ գալիս, ինչի զանգերից չես պատասխանում, անհանգիստ էի շատ։ Պետք չի, որ գաս մեր տուն։ Ինչի՞։ Բարև։ Երեք նամակ Բելլայից, այսօր Armenia TV-ի եթերում։